Ես շատ եմ փորձել հավատալ Ռազին, բայց գոյություն ունեն փաստեր ու ապացույցներ։ Ու եթե ես չհավատամ այդ փաստերին ու ապացույցներին, կնշանակի, որ ես հորս եմ դավաճանում։ Փոփոմը ինչ լավ լինել։ Ինձ այստեղից մի անգամ ստանաս կա։ Ու ես քեզ դավաճանում։ Մի վախեցի, դատարանում չեմ։ Ես գիտեմ, որ դու խելացի աղջիկ ես, ի՞նչ դատարան։ Բայց մենք պետք է հանդիպենք։ Երեկո է։ Պաշտպանող կողմը բան ունի ասելու։ Ոչ, չունեմ։ Ծաղիկներ ձյան տակ, վաղը, Armenia Premium-ի եթերում։